Բարև ձեզ, ուրախ եմ ձեզ հետ հանդիպելու առիթի համար և հնարավորության, ենթադրում եմ շատերի հետ առաջի անգամը հանդիպումը և այս հնարավորության համար շատ ուրախ եմ, որտեղ գիտեք, որ շատ բարդ ժամանակահատվածում ենք, որտեղ հասկանալիորեն շատ մեծ մտահոգություններ կան և շատ կարևորը շատ մեծ հարցեր կան։ Եվ այսօրվա իմ հանդիպման ամենակարևոր ուղերձը այն է, որ ես շատ կարևոր եմ համարում, որ լինի հնարավորություն և ձեզ համար, նկատի ունեմ Մոսկվայի և ընդհանրապես Ռուսաստանի հայ համայնքի և ամբողջ աշխարհի հայ համայնքի համար, հայության համար հնարավորություն ուղիղ աչքերի մեջ նայելով բարձրացնել հարցեր, և հնարավորություն ինձ համար պատասխանել այդ հարցերին։ Մենք քիչ առաջ գործնականում ավարտեցինք Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մեր հանդիպումը, բանակցությունները։ 3.5 ժամվա ընթացքում մենք գործնականում մեր օրակարգի բոլոր հարցերը և նրբությունները կարողացանք քննարկել և կարող եմ ասել, որ շատ գոհ եմ հանդիպման արդյունքներից։ Ընդհանուր առմամբ իհարկե կարող եմ ասել, որ Ռուսաստանի նախագահի հետ շատ բաց հարաբերություններ են հաստատված և մանավանդ վերջին ամիսներին այդ հարաբերությունները իրանց բնույթով ավելի անմիջական են դարձել և այսօր էլ քննարկեցինք բոլոր հարցերը մեր երկկողմ օրակարգի տարածաշրջանային նույնիսկ միջազգային հարաբերություններին հարցերը, որտեղ փոխադարձաբար առնչվում ենք։ Հանդիպումը շատ արդյունավետ է անցել։ Փաստաթուղթ չենք ստորագրել, բայց խոսել ենք մի շարք փաստաթղթերի մասին, այդ թվում անվտանգային ոլորտի նախկինում ստորագրված փաստաթղթերի հետագա իրագործման մասին, չնայած այդ փաստաթղթերը կամ համաձայնությունները իրագործվում են նաև այսօր, դուք գիտեք, որ մենք ունենք համաձայնագիր հայ-ռուսական համատեղ զորախմբի մասին, և մենք ունենք համաձայնություն տարածաշրջանային հակաօդային պաշտպանության ընդհանուր համակարգի մասին, և այդ համաձայնագրերը գործում են, և մենք քննարկել ենք այս նոր իրավիճակում այդ համաձայնագրերի դրույթների իրագործման կոնկրետ պլանի և մեխանիզմների մասին, ինչպես նաև տեղեկ եք, որ մենք 44-օրյա պատերազմից հետո մեր ուրակարգի կարևորագույն հարցերից մեկը մեր բանակի զինված ուժերի բարեփոխումն է, և այդ բարեփոխումը մենք իրականացնում ենք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների աջակցությամբ, և դա եղել է մեր քննարկման կարևորագույն հարցերից մեկը։ Իհարկե քննարկել ենք նաև գերիների վերադարձի հետ կապված իրավիճակը, կոմունիկացիաների, տարածաշրջանային կոմունիկացիաների հետ կապված քննարկումների օրակարգը, թե այս պահի դրությամբ մենք ինչ արդյունքներ ունենք և ինչ ուղղությամբ պետք է շարժվենք և որտեղ են, որ մենք ունենք լիարժեք համընկնող տեսակետներ, որտեղ են, որ մենք դեռ տեսակետներ նույնականացնել ուղղությամբ պետք է աշխատենք, այնպես որ այսօրվա քննարկումը շատ արդյունավետ է համարում։ Մեր քննարկումների օրակարգը այնքան լայն էր, որ ես հիմա ուղղակի հնարավոր է, որ հիշողությամբ ինչ-որ բան մաս թողեմ, բայց հետագա հարցերի համատեքստում անպայման կանդրադառնամ դրանց։ Մի բան ակնհայտ է, որ հայ-ռուսական հարաբերությունների բնույթը ռազմավարական է, և այդ ռազմավարական համագործակցությանը պետք է ավելի մեծ խորություն հաղորդել, նաև հաշվի առնելով արդի մարտահրավերները և այն իրավիճակները, որը մենք ունենք։